Շուկայում գործող սզնի ընկերության սեփականատեր Գառնիկ Սահակյանը պնդում է, որ Նատալի Ֆարմ ընկերությունը դեմպինգ է իրականացնում։ Առողջապահական կազմակերպությունների հայտարարած բաց մրցույթներին Նատալի Ֆարմը ինքնարժեքից ցածր գին է առաջարկել։ Որոշ տեղեր Սամվել Ալեքսանյանին պատկանող Նատալի Ֆարմը պարտվել է սզնիին, սակայն խախտելով օրենսդրությունը դեղեր է նվիրել այդ հիմնարկներին, որպեսզի դրանք սզնիից դեղ չգնեն։ Սզնին չի կարողացել դեղերը իրացնել նույնիսկ այն կազմակերպություններում, որոնց հայտարարած մրցույթներում հաղթել է։ Դեմպինգի փաստը շուտով կֆիքսվի, ես 100%-ով համոզված եմ, որ դա անխուսափելի է, որովհետև Նատալի Ֆարմը ինքնարժեքից էժան գին է առաջարկել այն բոլոր բուժ հիմնարկներում, որտեղ սզնի սպում մասնակցել է, տվյալ դեղի, ցեֆտրիաքսոն դեղի մրցույթի հարցում, որտեղ սզնի սպում մասնակցել է, միանշանակ գնացել է նվիրատվություն, կամ ինքնարժեքի ցածր գին։ Տնտեսական մրցակցության պաշտպանության հանձնաժողովի անդամ Դավիթ Հովանիսյանը Արմյուզին հայտնեց, որ այս խնդրով վարչական վարույթ է հարուցվել։ Բարձրացված խնդրի վերաբերյալ ասեմ, որ հանձնաժողովի կողմից արդեն իսկ հարուցված է վարչական վարույթ։ Վարչական վարույթի շրջանակներում տեղեկատվություն է պահանջվել շուրջ 680 տնտեսվարող սուբյեկտներից, ընդ որում որից 134-ը դրանք միայն բուժ հիմնարկներ են։ Ուզում եմ ասել, որ իրականացվում է խորը եւ բազմակողմանի ուսումնասիրություն, իսկ ուսումնասիրության արդյունքների մասին առաջիկայում հանձնաժողովը կընդունի համապատասխան որոշում, որի մասին հանրությունը կտեղեկացվի։ Գառնիկ Սահակյանը կարծում է, որ Նատալի Ֆարմը պետությանը միլիարդավոր դրամների վնաս է հասցրել։ Եթե տվյալ ընկերությունը տարիներ շարունակ կարողացել է հսկայական հարստություն կուտակել բյուջեի միջոցների հաշվին, թե դրա քանի տոկոս ինչքանը հետ կգանձվի պետ բյուջե, ես չգիտեմ եւ չեմ կարող գուշակել, բայց եթե օբյեկտիվ մոտենանք, ես կարծում եմ տուգանքները կարող են լինել միլիարդավոր դրամներ։ Իսկ եթե խոսքը գնում այսինքն ինչպես ակնարկը եղել, եթե մի 30, 40, 50, 100 միլիոն դրամի մասին է բյուջե հետ գանձելի, դողակի ծիծաղելի է։ Ըստ Գառնիկ Սահակյանի, պարբերաբար խախտվում է գնումների մասին օրենքը, քանի որ 168 առողջապահական կազմակերպություններից 2010 թվականին 2-ն են բաց մրցույթ հայտարարել, 2011-ին 8-ը։ Հայաստանում գնումների մասին օրենքը չի գործելու, քանի որ չկա պատշաճ մակարդակի վերահսկողություն վերադաս ստուգող մարմինների կողմից։ Գառնիկ Սահակյանը որոշել է առողջապահական հիմնարկների համար նախատեսված դեղերը իրացնելուց հետո այլևս չի մասնակցելու պետական գնումների մրցույթներին։ Հնարավորություն տան գոնե այդ ցեֆտրիաքսոն դեղը ես ինվոյսային արժեքով, հաշիվ ապրանքագրի ձեռքբերման արժեքով մատակարարեմ հիվանդանոցներին, բացնեմ ու թողնեմ ես դժոխքից դուրս գամ, սա ոլորտ չի։ Արմյուս այս խնդրի առնչությամբ փորձեց մեկնաբանություններ ստանալ նաև Նատալի Ֆարմից, սակայն ընկերության ներկայացուցիչը պարբերաբար հետաձգեց մեր հանդիպումը տարբեր պատճառաբանություններով։ Հրայր Մանուկյան, Կարեն Չիլինգարյան, Արմյուս։